այս հարցերից հիմնական երկու հարցը, որը ուղղված է մեզ, մեկը վերաբերում է Արցախ, Ադրբեջան այս բանակցություններին, և մյուսը, եթե ճիշտ եմ ընկալում, այդ Աղդամ, Ստեփանակերտ ճանապարհի շահագործմանը։ Առաջի հարցի մասով կնշեմ հետևյալը, մենք բազմից այս հարցին անդրադարձել ենք, որ Արցախյան կողմը ամենաշահագրգիր կողմն է, որպեսզի խաղաղ ճանապարհով բանակցությունների միջոցով մենք կարողանանք հասնել Ադրբեջան-Ղարաբաղյան հակամարտության համապարփակ կարգավորմանը։ Այստեղ ուղղակի մի քանի կարևոր հանգամանք պետք է նշենք։ Առաջինը, որ նման բանակցությունները պետք է ընթանան միջազգային ձևաչափի շրջանակներում, ինչը թույլ կտա ներգրաված կողմերին տեսնել, որ այդ բանակցությունները ընթանում են միջազգային իրավունքի նորմերին, պահանջների համապատասխան։ Եվ երկրորդը, պետք է ամրագրվեն հստակ երաշխիքներ, որ կողմերը ստանձնած պարտավորությունները կատարելու են, աշվառնելով մենք ունենք նոյեմբերի 9-ի փաստաթուղթ, որտեղ նաև կա Ադրբեջանի նախագահի ստորագրությունը, որը խախտվել է։ Ինչ վերաբերում է այն առաջարկներին, որ մենք ստացել ենք երրորդ երկրի տարածքում հանդիպել, այո, եղել են օգոստոսի սկզբին նախատեսվում էր նման հանդիպում Արցախյան կողմը ընդունել, ադրբեջանական կողմը վերջում չեղարկել է մասնակցությունը, և մենք ստացել ենք Եվլախում հանդիպելու մասին առաջարկ, բայց ինչպես տեղյակ եք, մեր հայրենակիցը Վագիվ Խաչատրյանը, որը Կարմիր Խաչի միջոցով տեղափոխվելու ժամանակ Հայաստանի Հանրապետություն արևմտյան էր ադրբեջանական ուժերի կողմից, և այդ տրամաբանությամբ ինչ-որ հանդիպումներ, հատկապես առանց միջազգային միջոցների, առանց երրորդ կողմի ներկայությամբ հանդիպումներ Ադրբեջանի տարածքում անհնար են։ Սա ինչ-որ վերաբերում է առաջին հարցին, այստեղ կավելացնեմ միայն, որ Արցախյան կողմը պարբերաբար ռուսական խաղապաների միջոցով փոխանցում է առաջարկներ հանդիպումների մասին, որոնք անտեսվում են ադրբեջանական կողմից։ Տեղյակ եք, որ վերջին նման հանդիպում մարտի 1-ին է եղել, որի ժամանակ հնարկվել են տեխնիկական և հումանիտար բնույթի հարցեր, բայց ադրբեջանական կողմը փորձել է խեղաթյուրել այդ հանդիպման բովանդակային մասը, և մարտի 5-ին մենք տեսել ենք ադրբեջանական կողմից այդ դիվերսիոն գործողությունները, որի հետևանքով 3 ոստիկան զոհվել է և 1 ոստիկան վիրավորվել է։ Անդրադառնալով երկրորդ հարցին, կապված Աղդամ Ստեփանակերտ ճանապարհին, պետք է նշենք, որ այդ իսկ քայլով առաջին հերթին կլեգիտիմիզացվի Ադրբեջանի կողմից այս Լաչինի արգելափակման ապօրինի գործողությունները։ Ադրբեջանը հստակ ուզում է, որպեսզի այդ կապը Հայաստանի միջև և Արցախի Հանրապետության միջև կտրի, արգելափակելով Լաչինի միջանցքը։ Եվ երկրորդը, որևէ միջազգային օգնություն ինքը չպետք է նսեմացնի մարդու արժանապատվությունը, հետևաբար եթե Ադրբեջանը ինքնուրույն է ստեղծել նման ծանր իրավիճակ, միտումնավոր մատնելով սովի ավելի քան 120 000 մեր հայրենակիցներին, սա ուղղակի փորձելով այդ կեղծ փորձերը ներկայանալ տենց մարդասիրական ինչ-որ մոտեցումներով, անընդունելի պետք է լինեն։ Եվ երրորդը, սա ոչ միայն Արցախի իշխանությունների դիրքորոշումն է, այլ նաև մեր արենակիցների, մեր քաղաքացիների, ինչպես տեղյակ եք, 3 արցախյան մի շարք հասարակական կազմակերպություններ անդրադարձել են այս հարցին և նշել, որ սա ուղղակի անթույլատրելի է։ Հավասարության նշան դնել Լաչինի միջանցքի, մեկ էլ Աղդամ Ստեփանակերտի ճանապարհների միջև անթույլատրելի է։